Մինչ տեսանյութ դիտելը, բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա։ Որպես մշակութային գործիչ, ինչ ուղերձուն եք այսօր, ինչու այսօր պիտի քաղաքացին լինի Հանրապետության հրապարակում։ Ես կարող ասեմ, ինչ եմ ես փորձում, և եթե կան մարդիկ, ովքեր որ կիսում են, մեգապաներ որոնք ինձ, ես եմ, ես ունեմ, ես միայն երջանի կլինեմ, որ մենք շատ ունենք, իսկ ես համոզված եմ, որ մեր պես այն մարդկանց մասին է խոսքով, որ այսօր լինելու է հրապարակում, մենք լինելու ենք շատ։ Ես առաջարկում եմ բոլոր այն մարդիկ, ովքեր դեռևս ինչ-որ վախերի մեջ են գտնվում, մոռանան այդ վախերը, այն մարդիկ, ովքեր որ դեռ միջև որս ինչ-որ կասկածներ ունեն սրբազանի վերաբերյալ, ինչ-որ տարօրինակ բաներ են տեսնում եմ տարբեր քվեարկություններ, թե վստահում եք, թե չեք վստահում, ինչ-որ սենց ապրոցներ են կատարվում, ու նկատում ես, թե մարդկանց մեջ դեռ կա այն կասկածը այդ մարդ սրբազանի վերաբերյալ։ Ես խնդրում եմ մոռանալ այդ ամեն ինչը և կանել այսօր եկեղեցու կողքին, հաղթանակի օրը կանգնել պետականության կողքին, պետության կողքին և տալ հնարավորություն մեզ դուրս գալ այս մղձավանջից։ Կոչ եմ անում բոլորին, ում համար թանկ է այն երկիրը, այն մշակույթը, այն պատմությունը, որը որ մենք ունենք, այսօր լինեն հրապարակում։ Պարոն Սահակյանց, այդուհանդերձ իշխանական շրջանակներն էլ պնդում են, որ իրենք ևս հանուն Հայաստանի Հանրապետության են գործում Հայաստանի անվտանգության համար, և տեղադրվող սահմանասյունները հենց այդ երաշխիքներն են, որ մենք ունենալու ենք անվտանգ հայրենիք։ Ասում են, ինչու են խանգարում մեր խաղաղ աշխատանքին, դեպի խաղաղություն աշխատանքին։ Պատճառը, որ իրանք են խոստովանում, որ վստահություն, որ դա կօգնի պահել սահմաններ անառիկ, իրանք էլ չունեն, և դրա մասին բացեպաց ասում են, որ ոչ մի գարանտիա չկա, որ իրանք չեն հարցակվի նորից և այլն և այլն, այսինքն իրանք էլ չեն հավատում են ամջին, ինչ որ իրանց կողմից իրանք էլ կարոզում են։ Պլյուս իմ համար շատ տարօրինակա ոնց է լինում, երբ որ թշնամու թեզերը համընկնում են ներկայիս իշխանության թեզերի հետ, ուրեմն դուք չեք պաշտպանում ներքին շահերը, պետականության շահերը և պետության շահերը, այլ դուք սպասարկում եք օտար երկրյա, տվյալ դեպքում թշնամի օտար երկրների շահերն եք պաշտպանում, և դա բացեպաց արդեն ակնհայտ երևում է։ Մարդուն, որ հրավիրում են իրանց մելի մեջլիսում ելույթ ունենա, կամ հրավիրում են այդ երկիր, կամ ցանկացած թեզեր, որոնք որ պինգ-պոնգի պրինցիպով, հա, մեկ ընդեղ են հնչում, մեկ մեր մոտ արձագանքվում են, կամ հակառակը մեր մոտ է հայտնվում, հետո նույն արձագանքը լսում ենք Ադրբեջանում կամ Թուրքիայում։ Ես չեմ հավատում նրան, որ ներկայիս իշխանությունը գործում է իշխա Հայաստանի Հանրապետության։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։